Ադրբեջանի մեր տարածաշրջանում գործոն վերածվելուն այս պահին ուրեմն հիմնական իր ամբողջ քաղաքականության ամեն ինչը կապված է Թուրքիայի հետ, որտեվ ինքը թե ես միայն պատերազմը նկատի չունեմ, սկսած նրանից, որ ադրբեջանցի դիվանագետներին անգամ թուրքերն են պատրաստել դեռ անկախությունից ի վեր սկսած մինչև այսօր, այսպես լուրջ կրթություն ստանալու համար մի զգալի հատված գնում։ Հիմա Սիրիայում իրենց դիվանագետներին են։ Այո, նույն ճանապարհը Ադրբեջանը անցել է, նույն։ Իրենք հատկապես միջազգային կառույցներում, որ մարդկանց ուղարկել են, խոշոր պետություններում, որ ուղարկել են դեսպաներ։ Այսինքն Անկարայում գիտեն Ալիևին ով է փոխարինելու։ Ենթադրում եմ, այո։ Դե իրանք գիտեին անգամ, որ Էլչիբեին պիտի փոխարինի Ալիևը, եւ այդ մասին անգամ Սուլեյման Դեմիրելը իր մի հարցազրույցների ժամանակ ասում է։ Եվ շատ ակտիվ են այնտեղ, եթե այս բոլորի կողքը դնենք հատուկ ծառայությունների, մյուս ոլորտների եւ այլն, մենք տեսնենք ինչ պատկեր է ստացվում։ Այսինքն մի պահ եթե պատկերացնենք Թուրքիան մի քիչ ավելի սահմանափակում է իր գործունեությունը Ադրբեջանում, Ադրբեջանը իրականում շատ ավելի խոցելի վիճակում կհայտնվի։ Եվ իրենց համար իհարկե նաև այս ընթացքում բավականին միֆեր են ստեղծել, այսինքն հիմա այդ միֆերը առնվազն իշխանության մակարդակով բարձրաձայնվելու է, առնվազն ներքաղաքական խնդիրների հետ կապված։